ազնվության հոմանիշը էստեղ, հարիֆնա, հայաս հարիֆեմ, բայց ես այնպիսին եմ, ինչպիսին կամ, հեղավ։ Չէ, չէ, հավ, արբի, եթե այդ մեքենան ես չքշեցի, արբի, դու ինձ չփոշման ես։ Հե, չհասկացա, սպառնում ես ինձ։ Հա, սպառնում եմ, արբի, սպառնում եմ, եթե դու հարիֆ ես ու համակերպվել ես այն մտքի հետ, որ քեզ իրանք պետք է հակցեն, ես չեմ ուզում, որ ինձ հետ այդպես վարվեն, հասկացար, ու ես ամեն ինչ կանեմ, որ այդ մեքենան մերը լինի։ Համեստ, դու չափ տանցնում ես արդեն։ Մե հատ մտածին ար խոսի։ Արմի, ես մտածում եմ ինչ եմ խոսում, հա։ Եթե ես այդ մեքենան չքշեցի, ես ինձ կանեմ, որ այս ցուլը կդառնա կաշմար, հասկանում ես, ես չեմ թողի, որ այդ մեքենան իրանք վայելեն։ Հա, դու էդի կանես, հա։ Հա, կանեմ, ու առանց որևիցե մի այսքան խղճի խայտ զգալու։ Հա, այդ դեպքում էլ ես էլ առանց այսքան խղճի խայտ զգալու թևից էլ բռնեմ դուրս կշապրտեմ։ Չես կարա։ Կալամ։ Ուֆ, չես կարա, վայ։ Այ կալամ։ Չես կարա, արդ։ Կալամ ասա։ Ասե հանի ու դուրս շպրտի։ Համել արդի չհասկացա, ինչի պետք է մի հատ լոտոյի համար ինձ բռնես դուրս շպրտես, այնտենից։ Ուզում եմ, որ այդ մեքենան մերը լինի, դրա համար ինձ ուզում ես շպրտես, հա։ Այ աղջիկ ջան, այդ մեքենան քույրիկինս է, հասկացա՞ր։ Չէ, չհասկացա։ Եթե այդ մեքենան իրանք համարում են իրանքը, դու էլ իրանց այդ համաձայնես, դա չի նշանակում, որ այդը տենց հա։ Մարուսը բացել է ծոճմանան մանթոյը։ Ծոճմանան որ մենք էլ ենք դիտել ուրախանում։ Նրան չի վրա ուրախանում, մանթոյս տրակում են բանը։ Անտարամ ջան։ Բալուսոն ջան, ես ո՞նց է այսօրսից երկար ես քնել այդ տղա։ Ահա սիրտս հանգիստա դրա համար։ Երեք գանչիկից տեսա։ Իսկապես, հովիկ ջան։ Տերը պատմի, պատմի տեսնեմ երեխեն ո՞նց ընդունեց քեզ։ Շատ լավ ընդունեց։ Ճիշտ է, Լիլիթն ասել էր, որ իբր ես իրա քերին եմ, բայց երեխեն ինչ որ բան զգաց, փաթաթվեց ինձ։ Ճիշտն ասած, ես էլ մի փոքր ուզվեցի։ Վայ հովիկ ջան, լրիվ հասկանում եմ քեզ, թե այդ ինչ զգացողություն ես ունեցել։ Իհարկե շատ դժվար բան է, այդքան տարիներ երեխա ունենաս, չիմանաս նրա մասին ու հանկարծ հանդիպես նրան։ Անտարամ ջան, շատ անբացատրելի զգացողություն է, բայց մի բան պետք է խնդրեմ, Անտարամ ջան, թող այս գաղտնիքը տնեցիք չիմանան։
ես թող մնա իմ ու քո գաղտնիքը։ Հովիկ ջան, ոնց գուցես, իհարկե։ Ոչ մի քիչ։ Բարելեզ։ Բարելեզ։ Ոնց է քնյակը։ Մամես, Նիսաննուրա։ Չկա քնյաս։ Այսինքն ոչ չկա։ Չկա էլի քնյաս։ Զանգել եմ ընտանեկան զարի գրասենյակ, խնդրեցի եկան տարան մեքենան, փոխարենը գնացի փողը վերցեցի։ Բայց ինչի այմա։ Եվ որ տանը երևի կռիվ չընգնի, դրա համար էս այդ տարի չեմ աշնեմ։ Հա Հովիկ ջան, հլը մի օր էլ չկար ինչ այդ մեքենան եկել էր, արդեն տունը կռիվ էր ընկել։ Սենց բոլորիս համար էլ շատ լավ ճիշտ կլինի։ Դա ինչի ճիշտ կլինի, այ մամ, ինչի ճիշտ կլինի։ Հիմա դուրս եկա, որ դրանք իրաց նպատակին հասան։ Մի ամենտեղ կանգնեն, ասեն, մենք ամեն ինչ արեցինք, որ մաշտին տարան հետ տվեցին։ Գլուխները պատովը կտան, կնյաս։ Ո՞վ է նրանց ասածն ինչ անտեղ դնում որ։ Բայց իզուր էս այդ բանն արի անթարա։ Ես երեկ իրանց հետ խոսացի ու իրանք մոռացել էին այդ մեքենայի համար։ Զորովից բերանները լեզու էս դրել։ Չէ էլի Հովիկ ջան։ Չեն մոռացել էլի։ Դու պետք է մենակ երեկիրիկունը տեսնեիր, թե համեստը ինչ պատերազմ էր սարքել արբի գլխին։ Խեղճ աղբուրս դեմ էր տվել պատին ու ինչ ասես չէր ասում նրան։ Ասում էր կամ այդ մեքենան ես եմ քշելու, կամ էլ չեմ թողի, որ հարազատները տվայել են։ Արի գնանք մաշնեն հետ վերենք, մնացածը քո գործը չի։ Ես ինձ կանեմ, որ համ համեստը, համ իրահերը, համ էլ փայլակը մոռանան այդ մաշնի մասին։ Նրանց մոտ այդ պահով հիշողության կորուստ կլինի։ Չէ էլի Հովիկ ջան, չէ էլի, չեմ ուզում, խնդրում եմ քեզ, պետք չի։ Համեստը կարող է մոռանալ այդ մեքենայի մասին, բայց աղբուրս կյանքը կուտի, իսկ ես դա չեմ ուզում։ Ոնց ուզես կամքը քոնն անտարում չէ։ Բա հիմա ինչ, այդ փողը պետք է ճպլի փայլակի ու համեստի մեջ բաժնես, հա։ Չէ, մի պիտի բաժանեմ այդ փողերը բանկում գցածը։ Ու ձեզ ինչքան պետք լինի քեզ ու Լիպոյին գործի համար, կանենք մեջից, նույնը արբին, եթե դրա կարիք ունի։ Բայց համես իր հարազատների հետ մի լումայլ չես ստանալու, դա այն վերջնական որոշումն է, վերջ։ Ճիշտ որոշում է, այդ որոշումից մի քայլ հետ չկանգնես անթարամ։ Գնյար ջան, մաշնիտ մեջ են սիգարներիցս մի քանի հատ մնացել, ցավը տանեմ, բեր, ինչև տղեկը հասցնեմ։ Եսն, մի հատ արի հայատ էլ։ Հա գնել ջան։ Մաշտի մեջ էր դրած։ Չէ զում կարտես։ Ես մտածում եմ, ես թուղթը որտե են գցել մաշտիկ մեջ։ Դու էլ եք գործով տեղ չես գնաց է։ Գնացել եմ, բայց վաշի ուրիշն եմ, դռները փակում եմ, մենակ հայատի մեջ եմ բաստողում։ Ուրեմն ես նամակը կցողը ամեն օր ես տունը մտնող էլ նող մարդը։ Հարս ես կլոուններին այ, ուզում են իմ հետ կռիվ-կռիվ խաղան։ Իդիոտներ։ Ինչ է գրած ու։ Գրած կարդա։ Կարոչի սենցովը, մենք գիտենք, որ դու Ռուսաստանում գտնվում ես հետախուզման մեջ, ու եթե ուզում ես, որ մենք այս ամեն ինչը չհայտնենք համապատասխան մարմիններին, վաղը ժամը ուղիղ 18:55-ին կայֆե ժամը $10,000 կբերես, կդնես ձեր դարպասի դույլի մեջ սպորտային պայուսակ։ Դա գիտես ովագրը։ Մենց էր դուն մտնով հարվյան բարեկամը ես մետ ապուշ գրած կրնելի։ Հայլակը, ճպլը կամ համեստը։ Մենց դրանք էլ գրել են։ Չես գում իրանց դիշովի ստիլը։ Ո բա որ գրած էր այդ Ռոզիսկի մեջ ես, այդ ճիշտ է։ Ռոզիսկի մեջ էի, Գնյար ջան, բայց հիմա ամեն հարց պակվել հարթվել ա։ Իսկ Իվան այդ ակրում, իրանք որտեղից են իմացել այդ մասին։ Դե հիմա կգնանք հենց իրանցից էլ կիմանանք, այդ քեզի բան, որտե մնացել էր, որ շանտաժով փող աշխատեին։ Չէ, Կնյար ջան, այդ իրանց համար մեծ պատիվ կլի, որ ես իրանց հետ բազարվեմ։ Բայց հիմա ինչ, թողենք սենց անհետևանք մնա, հա։ Ինչի անհետևանք։
Մարդիկ փրկագին են ուզել։ Չտանք։ Այսինքն ո՞ս տանք։ Այ գնանք դրսաց։ Արի։ Կայանե ջան։ Դեռ չես վերջացրել դասեր, բայ։ Չէ։ Ո՞նց է մնացել։ Լուսնա պատմեցի ամենակ։ Հացավը տանը մի դասերը տարա, գնամ խանութ կամ, հացը մոռացրենք, այսօր առնենք։ Լավնա։ Բարև աղջիկ ջան։ Ո՞նց ես, Վալենց։ Լավ եմ։ Մաման չոք խոնդ հեսա կգամ։ Հասնեմ, ուտես։ Չէ, սպասենք մաման գա նոր։ Լավ։ Այսօր քանի հատ ինգ ես ստացել գանը ջան։ Երկու հատ տո։ Երկու հատ ապրես։ Հիշում ես, չէ՞, օրագրիդ մեջ, որ 50-ից 5 ունենաս, քեզ կոմպյուտեր եմ առնելու։ Արդեն 30-ից ունեմ։ Ապրես, ապրես։ Ես ո՞վ եմ նվիրել, Գանե ջան։ Հովի քերին։ Ո՞վ։ Հովի քերին, մաման ասաց, որ ինքը իմ քերին է։ Քո քերին։ Մաման տենց էլ ասեց, հա։ Հա։ Դու տեսա՞ր այդ հովի քերին։ Այսօր ես մաման իր հետ գնացել հանդիպել էինք հովի քերին։ Խենք իմ քերին, չի պապ։ Չգիտեմ, Գանե ջան, չգիտեմ։ Ամենայն դեպս ես չգիտեի, որ մաման եղբայր ունի։ Ես իրանից կհարցնեմ, լավ։ Դու դասեր ես սովորի։ Հələ ինչ ես գնում, գալիս նա դնեստի ասի տնակի չէ։ Այ աղբեր, ինչ պետք է լինել։ Զիտան այսօր եկուց պիտի ծննդա բերի, բայց ես ոչ տեղյակ եմ ինքը իրան ո՞նց ազգում, ո՞նց է վիճակը։ Ես ինչ կաշմարի մեջ եմ, չեմ իմանում ինչ անեմ։ Լավ է, բարձ է, հասկանալի է վիճակդ, բայց իմացի, որ մեկ էլ քեզանից պակաս չենք մտածում Զիտայի մասին, բայց ինձ վնուշկեքով ոչ բան չես անի։ Սպասի թող այդ երեխեն ծնվի, Զիտան կարողան նորից քեզ շանս տա, նորից ամեն ինչը սկսի։ Այ ախպեր, այդքանը գիտակցում եմ, բայց ես հիմա պիտի Զիտայի կողք կլնեի, հասկանում ես։ Հա, կնես, մաման ասեց ինչ որ երեք խոսքի մեջ ասելս, որ այդ մեքենան ես քշեմ։ Ապա պեջ դու քշի, ես կմերսը քշեմ։ Այդ ինչ ես դա։ Նախ ես իմ մերսը քեզ չի տա, այդ մեկը։ Երկրորդն է Լիսանը արդեն չկա։ Այսինքն ոչ չկա, ինչ որ սխալ մունքը եղե, հա մենք չենք շա։ Չէ, մենք ենք շա, պրոստը մաման այդ ավտոն հետա տվե, դրա տեղը փողն ավերցրի։ Որ ինչա ամեստը քերու կյանքը չուտի, չէ։ Այդտենց մի բան էլի։ Այս չեմ հասկանում, համեստը տենց գրոզնի դեմքա դառը մեր ընտանիքում, որ ամեն ինչ իր ուզածով լինի, հա։ Հա, տենց է դուրս գալիս։ Բայց այս անգամ մի բան գոնե դուրս եկա, որ քերին միջևերջ մեր կողմն էր ու միջևերջ մնաց իր խոսքի տերը։ Հա, որ միջևերջ մնաց ի՞նչ։ Մեկը համեստը իր ուզածին ասավ։ Դա ճիշտ է, մաման այդ ավտոն հետ է տվել, բայց այդ փողից ոչ քերին, ոչ համեստը փայ չունեն։ Մաման ասաց։ Ինչ աչի, ինչ էս դժգոհ դեմքով նայում վերեկնից, հա։ Լավ է, բան նայում եմի։ Դու լավ չես անում, է, էս նի դավոլի դեմքով կետած չպլին ու փայլակին կնայես։ Հենց քեզ եմ նայելու, կնյաս։ Հա որ մեքենան հետ տվի, գիտե գնա այդից պրծակ։ Լսի աչի, դու ով ես, քեզնից ինչ ես ներկայացնում, որ այտենց խոսում ես, մի բանել ուլտիմատում ես ներկայացնում։ Դու բաբշե սոսմ նայ նյու դաչնի։ Դու գնա ինքո բուշկրոջը հա դասեր տուր։ Քան եկել ես ինձ ես բանացում, ինքը հիմա ինքան քո կարիք ունի, չես պատկերացնում։ Էսա ես քեզ կասեմ նյու դաչնիկնովա։ Ասա, նստի։ Աշո։ Ինքը հələ կուրսի չի։ Ինչեր ես սպասում ես տան իրան մոտ ապագայում։ Յո, այդ ինչեր ես սպասում, գնաժան, մի հատ լուսավորի լուսավորվենք։ Ժամանակը կգա, կիմանաս։ Իսկ հիմա դավա էս դից օդը թունավորում։ Յո, դες դուն էլ չի գալի, երկու ախպեր իրա ձեռ բռնեք ու ծավրվեշն եղեք ստեղից բաբշե։ Չնորսը խոսալն է, այսի լրիվ աննորմալ է, հա։
Աննորմալը դու ես եղա լպա։ Սկաս, սկաս։ Հիմա քո խոդո ես գնում ստեղից, թե զորով քեզ տանեմ գցեմ բասեին։ Կարաս որ։ Պատկերացրու հա։ Դերնա փորձի քնես, դերնա վեկա տար ինձ գցի բասեին, հետո կտենաս քո գլխի գալիքը։ Բայց ինձ ինքան հետաքրիր է, տենամ հետո իմ հետ ինչ անեմ։ Դիպոլարի սրա ձեռնից Գետնին անիմաս որ գրում էլ ձերը տուր հա Այ մեր ոչ մի բան էլ չեղը, իրան ոչ մեկ չօգնեց, որ հայտնվի գետնին, հայտնվեց գետնին, սկսեց անիմաստ գորգռալ։ Անիմաստ դուք եք գորգռում, եղա մարդ է սպաներ, սրանք ինձ երկուսով ուզում էի սպանեին, արմի։ Սոնանք, մե հատ ասա ինչ ա եղել։ Դո ոչ մի բան էլ չեղը, պրոստ ես քո կնգա հերթական խաղենա, որ մեզ խառնի իրը։ Ես չեմ խառնում, եղավ, կարող են որ դուք չեք ինձ սկսեք գետնի վրա ու տանջում։ Հա նայ ոնց է ոտի վրա հնարում է։ Ես դուք եք հնարում, որ ձեր դաշները փրկեք իրը։ Աղջի, խելքը գցեցին մեծականապես, հա? Ո՞նց է տանային բասենում խեղդեին։ Իմ երեխեքը մարդասպաններ չեն։ Սխալվում ես, Անդարան տտա, շատ էլ են մարդասպաններ են։ Էս տենց էլ եղել է, ես ու չեմ ասում իրը։ Ոչինչ, ես գնացի, ես սրան լսելու ցանկություն չունեմ։ Ո՞ր գնացիր, մե հասպացի։ Էս տենց հարցեր կան։ Այո, հարցեր կան։ Մե հատ իմանանք ինչ ա եղել, ինչ ա տեղի ունեցել։ Էնա տեղի ունեցել, որ քո կնիկը լեկտիացել ու չափուսաման կորցրել է։ Իրա թվում է, որ ես տան տերը ինքն է, հասկանում ես։ Ոչ, չեմ հասկանում, դա պատասխան չի, կնյաս։ Դու մե հատ ինձ բացատրի, թե մենք որ ներս մտանք հերեր համեստիկս այսպես երկար բարկել ես գետնին։ Քեր ռիսկականից ոչ մի բան չի եղել, պրոստը համեստը տեսա որ ներս եք մտում, սկսած գոր գրալ, որ մեզ էլ իրար դեմ լարի ու ասեմ շատ լավ խաղաց, դրա համար իրան կարելի է Օսկար տալ։ Համես Անի սուտեն ասում, տենց բան չի եղել, քուրդ որ դայլա մեքենան հետ ատվել, իրանք այդ մուրը ինձից են ուզում անեն։ Էդ ուզում ես ասեմ, որ մեքենայի համար կնյազն ու լիպը որոշել են քեզ սպանեն, հա։ Դուք ասացին հավատում ես այ աղջի։ Հա, շատ լավ հավատում եմ Անդարան տոտա, որտեվ ձեր մտնելուց մի րոպե առաջ Գրիազը Լիպոն ուզում էին ոտերից ու ձեռնեցից բռնել տանեն գծային ջուրը։ Տեսի՞ գրիազ։ Հա, այս տեսա, ու գտանեն, եթե քերին ու մաման չգային։ Տեսա։ Խոստովանես։ Պաստորեն նման բան եղել, հա։ Հա, եղել է, ու եթե հանկարծ մյուս անգամ քո կնիկը իմ հետ նման տոնով խոսած, այդ անգամ հաստատ խեղդել եմ, չկասկածես, եղա։ Լսացիր ինչ ասաց։ Հա, լսեցի արբի։ Կնյազը քո կնոջը չի սպանի, կարող ես հանգիստ լինել։ Ես ուղղակի չեմ պատկերացնում, թե ամեն ինչ ինչքան լկտի է իրապայել, որ կնյազը դուրս է եկել իր ափերից։ Ես ինձ լկտի չեմ պահում, Անդարան տոտա, ու կնյազը տենց բաների ընդունակ է, ինչով որ մտել է այս տուն, ես ձեր ընտանիքից ամեն ինչ սպասում եմ, ուսկոշացնում եմ, եթե մյուս անգամ ինձ մատով էլի կպան, զանգել եմ միլիցայությանը, ստացեն մաֆիոզ ընտանիքին կտանեն բաց կստացնեն, հա։ Լսիար չէ, ձեր ընտանիքը պիտի տանեմ բակ նստացնեմ, որ վիրուսի պես ընկել եք մեր ընտանիքը ու սկսել եք ավիրել։ Վիրուսը դու ես, ու սաղ ձեր ընտանիքը եղա, որ ձեր անհաջողությունների համար սաղ մեղքի վրա եք բարդում։ Միա ձերը կտրի այն աղջի, հենքա ելույթներ ունենաս, քեզ հմում է, որ գորացիր կամ ոգևորվեցին, մենք էլ քեզ կհավատանք, հա։ Իսպես չէ, որ դու կհավատա, Կարմենից հավատում այն ձերիկա։ Մե հատ գնա քո սենյակը, ես կգամ այնտեղ կխոսենք, գնա։ Ինչ է հատ։ Կնյազն ու Լիպոն, որ գծեցին ինձ գետի վրա, երևի կողերը ջարդել են ձին։ Ջարդել են գածը։ Ախ, ծավում։ Արի, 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 հանե ջան, արի, ես քեզ օգնեմ, տանեմ, արի, արի, Լիպո, մի հատ ինձ հիմա ասա, թե իրականում ինչա տեղի ունեցել ստեղ, որ ես նորմալ մի բան հասկանամ։ Այ մեր ասում եմ, ոչ մի բան չես հավատում։ Ես ու կնյազը ստե նստած խոսում ենք, էտ աննորմալ եկավ, սկսեց էշեշ դուս տալ, ասում է, գիտեք, որ այդ մեքենան տարակ հետ տվեցիք, իմ ձեռից դիպրծնեք, դուք հրը ձեր հալը կտենաք։ Ասեց մենք է պատասխանեցինք։ Ասեց ջանդամ ասի։ Դուք ինչ եք խելքները դնում դրա խելքին։ Նոր հետ ճանաչում, որ լկտի է, հա։ Չհասկացամ, ուրեմն արդեն այն օրն ենք հասել, որ մենք պետք է այդ համեստի ասածներն ու արածները կուլ տանք, հա։ Բա ինչ անենք, Լիպո։ Հմ։ Ես ինչա կատարում ես տանը, հլա ասա։ Ես արդեն չեմ իմանում, հուսահատությունից ուզում եմ գնամ Մոսկվա հորդ մոտ։ Չեմ իմանում էլ, ներվեր չի երիքում։ Հա, բայց ինչի գնաս, չհասկացա, ուրեմն համեստի արածների համար մենք հապտի թողենք տենից դուս գանք։
Հասեցին քերու խաթր ձեն չանենք այդ աղջիկը գտածվի, բայց ավելի լկտիացավ։ Վերջ լիպո, փակում եմ թեման։ Էլ չեմ ուզում այդ մասին խոսել։ Ամենուրեքը ցալը ձեր կողմն է քաշում։ Ոչ մեկը չի մտածում տանիքի մասին։ Մամ, մտածում ենք, դրա համար էլ խոսում ենք։ Այսինքն ձեն չանեցինք ամեն անգամ, դրա համար հիմա հելը նստելա վզներիս։ Իսկ ես անգամ պետք է այս հարցը շատ լուրջ դնել ու պետք է ուլտիմատում դնենք, թե քերու թե իրականը առաջ։ Կամ մեր ընտանիքի օրենքներով են շարժում, կամ թող թողեն երկուսն էլ ռատները քաշեն ստեղից գնան։ Հա, չեղած ստեղը գլխներից բան է սարկում։ Հա, մամ, հասկանում եմ, որ աղբորդ մասին են խոսում, բայց ինչ անենք, sense որ գնա մեր ընտանիքը լրիվ կքանդվի այդ ցավը տանեմ։ Հլը մեր վիճակը նայ, մեկը չկա որ պրոբլեմ չունենա։ Ու այդ ամենը սկսեց այն օրվանից, երբ Համեստը ոտ դրեց այս տուն։ Հա, լիպո։ Համեստը իրոք փորձանք այս տան գլխին։ Նա պատճառով այս տանը խաղաղություն չկա։ Բայց դա չի նշանակում, որ ձեր բոլորի մեղքը պետք է գցեք Համեստի վրա։ Համեստը մեղավոր, որ հիմա իրան քեզանից երեխայի է սպասում, հա, որ զիտան գնաց այս տնից։ Թե Համեստի մեղքով ախպերը տարավ նշանի մատանին հետ տվեց։ Այ մեր դրանք տարբեր բաներ են։ Ես էլ եմ նույնը ասում, տարբեր բաներ են։ Իսկ ինչ վերաբերում է Համեստին, ես մի հատ էլ կփորձեմ Արբի հետ խոսեմ։ Չնայած առանձնապես ինչ որ հույսեր չեմ փայփայում, թե դրանից ինչ որ բան կստացվի։ Դիտեք հաջորդ սերիայում։ Ուխնդրում եմ քեզ։ Հանդիպումի ունեցի էլի հովիկի հետ։